Դո ջան, նորեկ ունինք, ընդամենը մեկ կյանք, սեյրա 7 կիքսը ուղարկել է Ալեք Վայրադյանը իմ Instagram-ին, Սայաթ Ծոպլոգ Instagram-ը, ստիա ներքևը գրած է, մտի բաժանորդագրվի, դու եք կիքսեր ղրկե, հուսանք սիկեն ֆիլմերից չէ, որ մե 10-15 սեյրա կսկսենք նայել, կկապնվենք հետը ու մեկը կպարզվի, որ ինքը արդեն վճարովի է, վճարովի է, տոս այ մարդ քու ինչ գործը դե կիքս ես կդե կիքսը ցույց տուր, ուրեմն բերեք մե թեթևը մե տան, Տեսեք, այստեղ ենք ու կա ավտոյով կային իստեղ, ավտոն կայնացրեց գարաժի դռան դեմը, տեսաք, չէ՞։ Ու բերեք քիչ առաջ տան, ասես կուկա, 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 կայնին քիչ իրար հետ գյալաջի կենեն, բերեք այդ գյալաջին չնայենք, առաջ տանք մինչև 6 րոպե 37 վայրկյան։ Ու կերտաս տեղից։ Երթելուց կտեսնիք, որ էս ավտոն երևի պուլտով էր։ Մի հարցնեք ինչու։ Որովհետև հայտնվել է այն դիմացի պարկովկեն։ Հիշեք, չէ՞, որտեղ էր ինքը ավտոն կայնացրել։ Է, վայրկյանը ես ստոպ կադր ունիմ այդտեղից։ Օպ, ավտոն այստեղ կայնացրավ։ Եկավ խորատայենելու, ախպեր ջան, խորատայերավ պրծավ, ավտոն հայտնվել է այս պարկովկի մեջ։ Ուր աներ։ Այս պարկովկի տեղը։ Դո կդորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին։